հանրային տարածքը չի կարելի ուղակի վերցնել տենց անձնական նպատակներով։ Այն բաներից էլ այն պապու բանի գազ 157-երից հլա ինչ որ առումով թեթև բրծանք, որ մայթով քայլում ես, ասենք մարդա իր երեխու հետ քայլում է կամ մանկական սայլակով քայլում է, մեկ է տեսնում է մի հատ ասենք բանի 61 թվի արտադրության գազ 66-ի ռամայա դրած սենց մայթի վրա, դե պապու ռաման է, բա այս միակ հիշողությունն ա մնացել պապից, բա կարող ա բան անենք, տանենք, ինչ անենք, է կներենք ամենայն հարգանքով, տարեք ձեր ննջարանում դրեք պապու բանն ա, հիշատակն ա, կախեք պատից, բայց քաղաքացի մեղավոր ա, որ պետությունը փող ա ծախսել, որ քաղաքացին մայթով քայլելու, երեխայի հետ զբոսնելու հնարավորություն ունենա, մենք մեր պապու 66-ի ռամեն բերում դնում ենք այդտեղ, ասում ենք դե պապին ա, գիտես մեր պապին, այդ ձեր ցավը տանեմ, ամենայն հարգանքով բոլոր պտարեք ձեր տանը դրեք, տան ներսում մի դրեք բան ունեք, բակ ունեք դրեք բակում, բակ չունեք իսկականից դրեք տանը, ու սա խնդիրը նախ էսա, որ մարդիկ տենց վարվում են, երկրորդն էնա, որ ոչ մեկ չի ասում, նու հարևանները չեն ասում, երբ մտածում են լավ դեր ինձ զահլակա մի հատ է, կամ կարող է իրաց մտքով էլ չի անցնում, որովհետև իրանք էլ պլանավորում են իրանց մասով մի հատ ինչ որ 06 31, հեսա Opel վեկտորաները կմտնեն շրջանառության մեջ, ուտենց շարունակ, բայց սա պրոբլեմա, մենք չենք հասկանում այս ամեն ինչի կապը մեր այսօրվա իրականության հետ, չենք հասկանում, այդտեղ է մեր իրականությունը ծնվում, ու չի կարելի ասել, որ չի կարելի սենց բանի մոտ անտարբեր մնալ։